Ինչ լղլղչություններ ենք անելու։ Շատերը չգիտեն ինչի համար են քեզ այսօր կանչել, ասել ամեն ինչ ինչ կատարվում է Երևանի գիշերային կյանքում, բոլոր տեղերում էլ Արսը սպասված հյուր է։ Ինչ որ բանի տակ պետք է լինես, որ տժաս։ Արտահայտությունները այդքան էլ սխալ չեն։ Լսեցիք։ Որ օրը կում անգամ ալկոհոլ չեմ օգտագործել։ Նման օրերին ինձ շատ են հարցրել, «Էս ինչի տակ ես»։ Ես լիովին քո հետ համաձայն եմ։ Ես դեռ վերջերս աղջիկս պապա ինչ է ասում։ Չէ։ Հասա տեղ ու ասենք իմ համար տենց կուլտուրնի շոկ էր, էլի։ Իսկն դու պատկերացրու Բասյանիում ես ոնց եմ տժացել, որ այդ մութ Բասյանիում ինձ ֆիքսել են։ DJ-ությունը այն բանն է, որ կոնկրետ այն որ քեզ կսազ էր, էլի։ Ասենք դրանից հետո տենց անսպասելի միացնել Լիլիթ Պիպոյանի «Դու մի ալար միլար, անգուն այս ընղերի»։ Շատ հետաքրքիր, ճիշտ ասա, փողի համար ես անում։ Փողը գալիս է։ Դու կարող ա քո ելույթից բավարարված չլինես, բայց հանդիսատեսը մեծ բավականություն ստանա ու կարա նույնը հակառակ լինի։ You are not alone։ Ահա չայ, հիմա շատ ընդունված է իմ անձնական տիրույթը, իմ անձնական դիստանցիան եւ այ բալամ ջան, դիստանցիա, դիստանցիա, տնից դուրս մի արի, եկել ես հասարակական վայր, որ դա ընդհանուր կարող է մենտալիտետի բան է, որովհետեւ մերոն Ոչինչ, այդ մեկն էլ Իսկ շատ խմացա, չթողեցին ներս։ Եվ բոլորին խորհուրդ ենք տալիս լինել Արսի նման։